Մենք հիմա գտնվում ենք Ռուսաստանի ամենասարսափելի գերեզմաններից մեկում, որտեղ տարիներ առաջ եղել է շատ միստիկ եւ ողբերգական դեպք։ Ինչի է Թումս Անտերզանգը 2-15 տարեկան աղջիկ մուտք են գործել հենց այս հսկայական գերեզմաններ եւ մինչ այսօր նրանք համարվում են անհայտ կորած։ Էս ի՞նչ է։ Գիշերվա 1:30 մենք գտնվում ենք գերեզմանների ամենակենտրոնում։ Մոտակայքում ապրող մարդիկ մինչ այսօր բողոքում են, որովհետև գիշերով լսում են աղջկա լացի ձայն։ Ինչ որ ահավոր ձևի ձայններ մարդու հենց երթվում եմ։ Եվ դրա համար սա համարվում է Ռուսաստանի ամենամիստիկ եւ սարսափելի գերեզմանատունը։ Արամ։ Եվ այսօր մենք ստեղ կանցկացնենք մեկ գիշեր։ Դուք Միկա Թանգյան YouTube-յան ալիքում եք, բա էլ ինչ եք սպասում։ Ինչ ա եղել։ Անպայման լայք եք այս վիդեոն, եկեք հավաքենք անպայման 20,000 լայք, որովհետև իրոք հիմա ես ու Արամը ու մեր օպերատորը գիշերվա ժամը 12:30 եկել ենք այս ծանր նկարահանմանը։ Ձեզնից հասնում է ընդամենը լայքել ու անպայման բաժանորդագրվել Միկա Թանգյան YouTube-յան ալիքին։ Մենք ցերեկով եկել էինք այս գերեզմանները նայելու, ցերեկը այդքան վախենալու չի, բայց հիմա դուք ուղակի չեք պատկերացնում, թե ներսում ինչա կատարվում։ Այս գերեզմանները ունեն երկու մուտք։ Առաջին մուտքը ունի հսկողություն, երկրորդ մուտքը անտառի կողմից է եւ մենք մտնելու ենք հենց այնտեղից։ Մենք տեղում ենք։ Ուզում եմ ձեզ ասել, որ սա ահավոր սարսափելի նկարահանում է։ Խնդրում եմ միա ցույց տուր այս գետը։ Ոստիկանները ժամանակին նաև այս գետում էին փրկարարական աշխատանքներ կատարում, որովհետև միտք կար, որ աղջիկները ընկել էին հենց այս գետը, բայց այդ միտքը շատ շուտ ժխտեցին, որովհետև աղջիկներին մինչ այսօր չկարողացան գտնել։ Վերջի վիդեոյի տակ այն բաժանորդները, ովքեր մտնում եւ գրում էին. «Միկա, դու վերցրել ես միտքը վիդեոյի, ինչ որ բլոգերից չեմ էլ ուզում անունը ասեմ»։ Ուզում եմ այդ մարդկանց ասեմ, ուր էիք դուք այն ժամանակ, երբ որ ինձնից կոնտենտ էին գողանում։ Ուր էիք դուք այն ժամանակ, երբ որ իմ վիդեոն մեկը մեկին վերցնում էին ու նկարում էին։ Ինչի՞ այդ ժամանակ դուք այդ մարդուն մեկնաբանություն չէիք գրում։ Թե ես դες ձևերը սովորացրեցի, թե ինչա նշանակում կոնտենտ գողանալ, թե ինչա նշանակում մարդու վիդեո վեկալել ու մեկը մեկին նկարել։ Ուրեմն թող այդ բոլոր մարդիկ հեռանան Միկա Թանգյան YouTube-յան ալիքից։ Իսկ այն մարդիկ, ովքեր սիրում ու գնահատում են մեր աշխատանքը, մենք գնում ենք դեպի 200,000 բաժանորդ։ Ու ընդհանրապես ես կապ չունեմ ոչ մի մարդու հետ, ով կապ ունի այդ մարդու հետ։ Մնացածը հասկացաք։ Ու այսպիսի ծանր եւ բարդ նկարահանումները դուք միայն պետք է գնահատեք լայքով, որովհետեւ սա իրոք շատ բարդ աշխատանք է։ Սա ինչ որ անտառում օրինակի համար 24 ժամ անտառում գտնվում եմ, ինչ որ sense վատ վիդեո չի, էլի սիրելի ընկերներ, սա իրոք գիշեր գերեզմաններում է ու հասարակ գերեզմաններում չէ, այլ պատմությունով, որը դուք քիչ առաջ լսեցիք։ Իդեպ, այսօր մենք վերցրել ենք այնպիսի տեսախցիկ, որը ունի գիշերային ռեժիմ, այսինքն մատի մի հարվածով ռեժիմը փոխվում է գիշերային։ Հասկանում եք որակը ինչքան ենք բարձրացնում մեր նկարահանումների։ Սիրելի ընկերներ, անպայման ձեր լայքին արժանի վիդեո։ Փոխենք ռեժիմը գիշերային։ Հիմա ընդհանրապես լույս չկա։ Սա այս տեսախցիկն է այսպես նկարում, որ դուք մեզ տեսնում եք ընդհանրապես։ Իսկ հիմա կլինի միացրաթեթև լույսը։ Իսկ հիմա լույս կա, բայց շատ թեթև լույս։ Արամ ջան, մի բան ասա, ի՞նչ ես սպասում ես օրվա նկարահանումից։ Ճիշտ ասած, սպասումները շատ են, որովհետև գերեզմանատներում սենց տենես կատարվում են շատ տարօրինակ բաներ։ Միանշանակ։ Բայց այս գերեզմանատունը, որ պատմություն ունի ու տենց միստիկ պատմություն, դե սպասելի է, որ ինչ որ ավելի շատ է լինելու միստիկան։ 20,000 լայք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք սկսում ենք։ Ահավոր վատ աուրա է, սիրելի ընկերներ։ Հլմ դե նայեք։ Սա գերեզմաններ է անտառի մեջ, այսինքն այս գերեզմանները ահավոր ձևի մեծ անտառի մեջ են գտնվում։ Եվ ահավոր շատ տարածք են զբաղեցնում։ Էդի մենք հիմա ճանապարհի մոտ ենք։ Ինչքան հեռվանանք, այդքան ավելի շատ մեծ է լինելու, ավելի սարսափելի։ Չգիտեմ, առաջարկում եմ այս ճանապարհով չգնանք, գնանք սկզբից ուղիղ։ Գլխավոր ճանապարհով գնանք, տեսնենք ինչ կա։ Հենց խաչերը։ Ստիմի։
ամենուրեք սիրելի ընկերներ, այսպիսի խաչեր են ու պատկերացնում եք տարիներ առաջ այստեղ 2-15 տարեկան աղջիկ գիշերով հենց այս մուտքից մտել են ներս եւ մինչ այսօր նրանց չեն կարողանում Ես ուղղակի պատկերացնում եմ այսօր ամեն ձայնի վրա ոնց ենք մենք ռեակցիա տալու։ Մենք հիմա մուտքից մտել ենք դեռևս չենք խորացել, բայց հիմա որ խորանանք, ու այս կամերայի լույսն էլ այս լույսից է։ Ահա որ ձևի աչք է քորացնում։ Չգիտեմ։ Շատ ծանր է լինելու։ Այսօր մի բան ասեմ։ ապա Շատ լավ է, որ դու մոռացել ես ձեռի ֆանարիկը, ձեռի լույսը վերցնելը։ Ասեմ խի, ապա որովհետև sense որ կետ գցում ես այդ լույսը, ավելի վախենալու է, քան որ sense օփշի լույս է գցվում։ համաձայն եմ քո հետ, որտեվ այդ ֆանարիկը ինքը ֆիքս ինչ որ կոնկրետ օբյեկտ է ֆիքսում։ Ուրեմն այսօրվա վիդեոյում մենք Արամի հետ պետքա բաժանվենք։ Ինչա դա նշանակում։ Մեր ուղիները պետք է տարբեր կողմեր խաչվեն։ Ինչպես վատ է դա հնչում, բայց պետք է այդ էքսպերիմենտը անցկացնենք։ Ինչ սարսափելի է, բայց Ցիտիկների ձայները։ Այստեղ ձայն հանողներից միայն ցիտիկներն են։ Վախենալու է։ Որովհետև անսպասելի է դա։ Որսարը ոնց որ լույս տենայի մեր լույսից ինչ որ ալներ։ Մեկը վառեր։ Սա հիմա ոնց ինչպես տեսնում եք, սենց ասած գլխավոր փողոցն է։ Ու ստեղ ահավոր ձևի ահավոր նեղ փողոցներ կան, որ հենց կոնկրետ գերեզմանների մեջով ես քայլում։ Առաջարկում եմ հիմա այնտեղ գնանք։ Ինչ ես կարծում։ Կարելի է։ Գնացինք։ Հորս սարե որ այս խաչը սիրելի ընկերներս խաչը ահավոր ձևի ոնց որ մարդ հլներ ես Մայն արձանները օրա մարդու արձան։ չենք ուզում ինչ որ կոնկրետ ֆիքսենք Բայց ոնց որ մեկը նստած լինի։ Ինձ հետաքրքիր է ցիտիկների ձայնը լսվում է թե չէ։ Սումա ցիտիկների ձայնը լսվում է հիմա ժամը քանիսն է Ուրեմն այսօր մենք դիկտաֆոնի միջոցով հարց ենք տալու ասելու ենք եթե այստեղ ինչ որ մեկը կա կարա մեզ ինչ որ նշան տա Եվ մենք հարցնելու ենք դիկտաֆոնի միջոցով եւ դրանից հետո լսենք այն զապիսը, որը մենք արել ենք։ Եվ ըստ լեգենդի, եթե ինչ որ մեկը քեզ հետևում է, ապա այդ ձայնը, որ դու ձայնագրել ես, հետո երբ որ լսես, ինչ որ ուրիշ ձայներ պետք է լինեն այդ voice-ի մեջ։ Դրա համար դա էլ անպայման կփորձենք։ Կարող է սենց գնանք։ Թե չարժի։ Դե ինչ է, ցած լույսավոր։ Չեմ ջոկում։ Ցիտիկները բավականին բարձր են, ծվծվում, բավականին բարձր։ Ոյ հորս արևմիկ վախեցա։ Ինչա։ Այս լույսը որ բան է գցում։ Ահավոր լույս, ահավոր։ Այդ մարդու նկարը սենց ատրաժոտել է աչքերից մեջ։ Նայ ոնց է շարժվում։ Հələ դա կարի ոնց է շարժվում են ճյուղը։ Կոնկրետ այդ մի ճյուղը։ Գնալով ավելի է վախենալու դառնում։ Բայց դե մյուս կողմից ամեն մի մարդու վերջը ստե է։ Դե հա, դա լա ճիշտ։ Տերեք հանգարց գերեզմաններում ինչ որ ձեր անձնական իրերից ոչ մի բան։ Հորս սարև։ Ինչ է լավ։ Արա կատու էր։
Հորը սարև սև կատու անցավ։ Ավելի շուտ անսպասելի բաներն են վախցնում։ Արի երկուսս սինխրոն թութու անենք, որտեվ երբ որ սև կատու է անցնում, դա վատ նշան է։ Գնաց։ Ձախ ես աչի ծարի։ Շարունակում ենք։ Վայ, հորը սարև ոնց Լույսի վախեցա։ բանը։ Չեն, բանը ստատուետ կեն։ Հրեշտակների հորը սարև։ Կյանքումս չէի մտածի, որ ես գիշերով կգամ կհասնեմ գերեզմանոց։ Մենակ Կյանքում ես է չէի մտածի։ մենակ կինոներում եմ տեսել։ Ուրեմն ձեզ ուզում եմ ասեմ, ինչքան մենք հիմա գնում ենք առաջ, այդքան ճանապարհը խճճվում է։ Ոնց որ լաբիրինտ լինի, այսպես ասեմ ձեզ, որ ավելի կոնկրետ հասկանաք։ Այս հրեշտակներ էլի կոնկրետ։ Քո իրերը չես կարա թողնես թե։ Չէ, իրերը չի կարելի թողնել։ Բայց էլի տենց տիպի բաներ կան։ Հա, էլի նմանատիպ բաներ կան։ Ու այս հարցին ճիշտն ասած ես զգուշությամբ կմոտենայի։ Ես էլ բավականին դրա համար մաքսիմալ այդ բոլոր նորմերը պահում ենք, ինձ թվում է։ Չգիտեմ, սիրելի ընկերներ։ Անձրև է սկսում, անձրև սկսեց։ Զգում ես։ Կաթում է։ Տաթում է։ Ուրեմն հենց հիմա այստեղ աչով մի հատ ահավոր ձևի սարսափելի ճանապարհ կա, գնացինք։ Եթե տենց առաջարկը գալիս, պետք է համաձայնվել։ Ինչ վախենալու է։ Ուրը սարև։ Ամենակարևորը որ չկորենք, ամենակարևոր բաներից մեկը նա խաչներ, էլի խաչներ, խաչը մի քանի անգամ որ ընկնում է, սենց լույսի բանով ոնց որ մարդու դեմք լինի, այդ պահը ահավոր սարսափելի է։ Սենց ուր են լիթում։ Արի։ Հենց հիմա մենք անցկացնում ենք էքսպերիմենտ, փորձելու ենք լսել ինչ-որ ձայն։ Տեսնենք, կլինի արդյոք դա թե ոչ։ Եթե այստեղ կա ինչ-որ մեկը, տուր նշան։ Հիմա եկեք լսենք այն։ Ձեւ։ Եթե այստեղ կա ինչ-որ մեկը, տուր նշան։ Ինչ որ կողքի զեներ կային, բայց չի ասի որ։ Ոնց որ թե Ուրս սարևետ ինչ էր։ Ոնց որ sense մի հատ կայծ թռներ ջոգիր։ Այն կողմից։ Աջ կողմիցս, հա։ Ես իմ վախենում եմ ցախ նայեմ, որովհետև մարդկանց պատկերները ոնց որ աչքերից մեջ նայեն։ Հիմա ոչ մի բան չլսվեց, բայց առաջարկում եմ փոխենք լոկացիան ու ուրիշ լոկացիայից մեկ անգամ եւս կրկնենք։ Բան չլսա, զենք չլսա։ Սավային դեն այլը։ Այս երկու ծառերի արանքը։ Հա, այստեղ արդեն ճանապարհ չկա շարունակելու, դրա համար առաջարկում եմ Օպերատորը բան չի տեսնում, դրա համար առաջարկում եմ որ հենց հիմա գնանք այս գերեզմանների ամենասարսափելի տեղը, այնտեղ անցկացնենք մեկ անգամ եւս էքսպերիմենտ դիկտաֆոնի հետ եւ դրանից հետո բաժանվենք Արամի հետ երկու տարբեր ճանապարհներով։ Սիրելի ընկերներ, հենց հիմա ինչ որ աղջկա լացի ձայներ ենք լսում, երթվում եմ ոնց որ ինչ որ ոչ թե լացի, այլ ավելի շատ ոնց որ ինչ որ խնդալու ձայներ լինի։ հա։ Ու ջահել աղջկա ես, տենց կասեի։
Չգիտեմ, առաջարկում եմ գնանք այդ ձայնը։ Нас так видно без света? Да. Առաջարկում եմ գնանք այդ ամենավախենալու տեղը ու հենց հիմա այնտեղ այդ դիկտաֆոնի հետ փորձարկումը մեկ անգամ եւս անցկացնենք, որովհետեւ ես հենց հիմա լսում եմ այդ ձայները։ Ես էլ ճիշտ ասած ինչ որ շոկ տեսա։ Կարա լինի, որ դուք հասկանաք, մենք ընդհանրապես նմանատիպ բաների չենք հավատում, բայց անցկացնում ենք էքսպերիմենտներ հատուկ նրա համար, որպեսզի պարզենք, կա արդյոք ինչ որ միստիկ կամ պարանորմալ բան։ Դրա համար մի գրեք մեկնաբանություններում, որ այս ինչ եք անում։ Մենք փորձում ենք պարզենք։ Այո, միանշանակ մենք վատ մտքով ստեղ չենք եկել։ Մենք եկել ենք պարզելու համար։ Որովհետև այդ պատմությունը բավականին հայտնի պատմություն է, չգիտեմ դուք լսել եք այդ պատմության մասին թե ոչ, բայց լավ, հիմա առաջարկում եմ գնանք այդ վախենալու տեղը, այնտեղ մեկ անգամ եւս անցկացնենք էքսպերիմենտը։ Գնացինք։ Let's go։ Պենսիելի ընկերներ, հենց հիմա մենք գնում ենք ահավոր նեղ ճանապարհով, ու այդ ճանապարհը հենց շարունակվում է ու աջ եւ ձախ կողմները գերեզմաններ են։ Հենց հիմա գնում ենք այնտեղ կանգնենք եւ անցկացնենք փորձարկումը։ Ահավոր սկսել է գլուխս ցավել, չգիտեմ, երևի ստեղի աուրայից է, բայց ահավոր ցավում է գլուխս։ Ահավոր զգուշ եղեք, որովհետև սա շատ ահավոր բարձր է խոտը։ Հենց հիմա ստեղ էս փորձարկումը մեկ Խորը սարավես ինչ ձայներ լսար։ Ոնց որ մեկը այդպես ձայն աներ։ Հենց հիմա ստեղ անցկացնում ենք այդ փորձարկումը մեկ անգամ եւս։ Подходи։ Думаешь? Խորը սարավ հենց այստեղ այս։ Խորը սարավ լսում եք։ Երթվում եմ ժողովուրդ ոնց որ հենց այստեղ ինչ որ ձայն ինչ որ ահավոր ձևի ձայն լիներ մարդու հենց երթվում եմ Արայ սուր եկանք հորս սարև ստեղ հարապես քայլելու ճանապարհ չի ախր Խրվանք ստե Ես առաջարկում եմ հենց ստեղ անցկացնենք այս էքսպերիմենտը Կարելի է Պատրաստ ես Եթե դու այստեղ ես Տուր ինչ որ նշան Այս ինչ ձայն է գալի Սեն կողմից մարդու քայլից ձեն լսվի Հենց են կողմից Գիշերվա 1:30 կեսա, ժողովուրդ, գիշերվա 1:30 կեսա մենք գտնվում ենք գերեզմանների ամենակենտրոնում։ Հենց հիմա արի լսենք։ Եթե դու այստեղ ես, տուր ինչ որ նշան։ Ճռոցներ կամ ինչ-որ տենց Ժողովուրդ դուք լսեցիք մի անգամ էլ։ Այս մի գալասավոյա։ Տուր ինչ որ նշան։ Հորը սարև։
Ինչի ձեն կարարներ։ Ես ուղղակի մա շոկի մեջ եմ ճիշտն ասած։ Եկեք հենց հիմա ստեղից դուրս գանք։ Բայց ոնց ենք մտե։ Չգիտեմ։ Հորս արև դուք այդ ձայնը լսեցիք։ Արա միացրու լույսը։ Առաջարկում եմ հենց գնանք, շուտ արեք, եկեք։ Վայ, հորս սարևես ինչ տուպիկ է։ Սենց։ Այ։ Ժողովուրդ երթվում եմ, ես ինչ ձեներ։ Ես մինչև հիմա շոկի մեջ եմ։ Եթե դու այստեղ ես, տուր ինչ որ նշան։ Ոնց կարես այս ձեն լինի։ Տուր ինչ որ նշան։ Ու ամենահետաքրքիրն այն է, որ մարդկային ինչ որ քայլերի ձեներից հետո է դիլիսվում։ Երթվում եմ այդ տեղը որ կար, որ մի քանի հատ խաչեր էին, հենց այդ տեղում քայլերի ձեներ էր լսվում, ոնց որ հենց այդ տեղով մեկը քայլեր։ Դա իհարկե հնչում է շատ տարօրինակ, բայց իրականում տենց է։ Չգիտեմ ինչ անենք, սիրելի ընկերներ, շարունակենք։ Հորս սարև լսա։ Սարչան դեից։ Չգիտեմ, սիրելի ընկերներ, սա ձեր համար ընդհանրապես sense վիդեոյով ոնց է երևում, բայց իրոք շատ տարօրինակ բաներ են կատարվում, որոնց լսեցիր, ոնց որ հենց նույն ձենիսն էր, որը այդ շատ է։ հորս է վլես խաչը։ Մեջտեղը չկա խաչի։ Չգիտեմ, սիրելի ընկերներ, ուզում եմ, որ իրոք աջակցեք այս վիդեոին, իմ ու Արամի չարչարանքը, որ ուղղակի չլինի։ Անպայման աջակցեք այս վիդեոին։ Որ գնալով ավելի հետաքրքիր կոնտենտ լինի։ Միանշանակ, բայց հասկանում ես, որ այս ձենը չի կարա ուղղակի ինչ որ պետք է ասենք, այսինքն պարզել այս ձենը որտեղից է։ Բայց ոնց լիքը ձեն է գալիս։ Տարօրինակ։ Մեկ ընդեղից, մեկ ստեղից։ Ճիշտն ասեմ, մի մոմենտ ես արդեն հարմար էի զգում ստե, բայց այս ձենից հետո արդեն Հարմար։ Դե հա, արդեն հարմարվել էի։ Լավ, հիմա սիրելի ընկերներ, հասավ ամենաթեժ պահը, որ պետք է Արամի հետ որոշենք, թե ով է մեզանից միայնակ անցնում այս գերեզմաններով։ Ամենայն չուզած պահն է։ Իմն էլ։ Իսկ մյուս մասնակիցը մնալու է օպերատորի հետ։ Իսկ մեկը GoPro-ով գնա։ Եկեք գնանք այնտեղ եւ պարզենք դա։ Սիրելի ընկերներ, հիմա արդեն գիշերվա 3-ն է մոտավոր։ Մենք հիմա պետքա պարզենք Արամի հետ, թե ով է մեզնից մնալու միայնակ ու զբոսնի գերեզմանով։ Չինգաչունգ չենք անելու, գցելու ենք կոպեկ, որ ամեն ինչ չասեք հանկարծ պայմանավորվել եք չինգաչունգը, ձեր աչքի առաջ գցում ենք կոպեկը, ինչ ընկավ, ինչ ընկավ, Իմանալով իմ բախտը։ Աչքս ես եմ մենակով գնում։ ինչ ընկավ, դա էլ ընկնելու է, կոպեկով ունի, ինչ ես ընտրում։ Սա երևի շատ դժվար ընտրություն է բան։ Ղուշ։ Ղուշ, Շնաց սիրտս ասում է գիր ասա։ շատ լավ, ես ասում եմ գիր, բայց հիմա ամենակարևոր բաներից մեկը,
գցում ես ու միանգամից որ ընկնի գետնին։ Ու ինչ եղավ։ Պատրաստ եք։ Խնդրում եմ։ Եթե պատրաստ չեք, պատրաստվեք։ Ես մենակով դեթամ։ Մի րոպե, ես ասել էի S։ Եթե S ընկնում է, այսինքն ես կրում եմ։ Հա, Տենց է ստացվում։ երևի թե։ Այսինքն դու մենակով պետքա գնաս։ Չեմ ուզում, вообще չեմ ուզում մենակով գնալ։ Վերցրա կոպեկը։ Իսկ մենք օպերատորի հետ մինչ այդ բարձենք ինչ տեղեր կան այստեղ։ Եթե հանկարծ ինչ-որ մի բան լինի, միանգամից զանգի։ Բայց դե կապը չի բռնում, ասեմ քեզի։ Գիտեմ դժվար է, շուտով արդեն լույսը կբացվի, ու մինչև լույսը բացվելը պետք է անպայման մենք հասցնենք անցկացնել նկարահանման այս մասը։ Գնացինք։ Բարի ճանապարհ։ Մի հատ միացնեմ ինձ։ Սա։ Զգուշ կլնես։ Լեցնենք հույսով։ Կտեսնենք։ Ինչ սիրելի ընկերներ, Արամին ճանապարհեցինք, շատ մեծ հույս ունեմ, որ ամեն ինչ նորմալ կլինի նրա հետ, ոչ մի արտասովոր դեպքեր չեն լինի, իսկ մենք գնանք եւ տեսնենք թե ինչ կա այս տարածքում։ Սենց քայլում ես ու միշտ տիկները վախացնում են, ամենագլխավոր վախս ճիշտն ասած հետև նայելն է, որ հետևը չես նայում, սենց միշտ առաջ ես գնում, ոնց որ ավելի վստահ լինես քո ուժերի մեջ։ Արդեն երևի թե դաժե կորել եմ, որովհետև չեմ հասկանում ունեմ եթում։ Ժորդ երթվում եմ այստեղ հենց նոր բան տեսա։ Ստեղ ինչ որ մեկը կա։ Այս գլուխս ոնց է ցավում, ժողովուրդ երթվում եմ, ահա որ գլուխս ցավում է։ Ստեղ ինչ որ մեկը կա։ Այ հորս սարև։ Ասա որ ես լույսն է։ Հորս սարև լույս եմ տենում արի։ Սենց լիքը ճանապարհներ կան, որոնք տանում են այս անտառի կամ էսի այգիա կամ անտառը խորքը։ Օրո հորը սարև։ Հլե այս արձանի նայեք։ Առաջարկում եմ հետ գնանք խորանամ անտառի մեջ։ Ուղղակի չգիտեմ կլսվի թե չէ այս GoPro-ով։ Ես չեմ ուզում ուղղակի կանգ առնեմ, բայց շատ տարօրինակ շուրջ բոլոր շատ տարօրինակ ձայներ են գալիս։ Իսկ օրինակ այս ճանապարհով մի քիչ խորանանք։ Լույսի շողքը, որ ընկնում է քարերի վրա, լույսը, որ ընկնում է քարերի վրա, շատ ահավոր ձևի շողք է գցում։ Սիրելի ընկերներ, մեկնաբանություններում անպայման գրեք, դուք ընդհանրապես հավատում եք ինչ որ միստիկ կամ պարանորմալ բաների եւ ընդհանրապես ձեր մոտ ինչ որ նմանատիպ բաներ եղել են թե ոչ։ Իրոք ձեր կարծիքը շատ հետաքրքիր է։ Ես չեմ հավատում, բայց այսքան նկարահանումների ընթացքում Արամնա ու վազում է, շուտ արա։ Սիրելի ընկերներ, բավականին երկար, չգիտեմ երևում է կողքերս թե չէ, բայց բավականին երկար ճանապարհ արդեն անցա, շատ եմ խորացել թե։ Սենց ասեմ, որ անտառոտ ինչ որ մի տեղ է։ Այսենց։
Որ ինչ որ բան տենամ, թե չէ լույսը աչքերս բան անում։ Սենց որ շատ ես քայլում, սենց միստիկ տեղերով ուզած չուզած վնուշկեքի մեջ ես ընկնում։ Սենց տենում եմ սկուշ մի քիչ կարելի է։ Տենում եմ ինչ որ արձան։ Ոյ լսեցիք։ Ոյ ինչ էր ախպերել եմ։ Ստից այս ծառից թե այս ծառից ինչ որ շարժում ես տեսա։ Որ այս ինչա։ Այս ինչա։ Ժողովուրդ, էս արամներ թե չէ, չեմ կարող գտնեմ։ Չեմ կարող ուղղակի գոռամ։ Սպասեք զանգեմ, հա։ Զարատ կենա պրծնում։ Սիելինկերներ, չգիտեմ, չի լինում արամի հետ կապվել։ Արդեն հոգնել եմ, արի արագ գնանք հենց հիմա։ Արագ չեմ կարա էլի գոռամ, սիելինկերներ, չեմ կարա գոռամ։ Գերեզմանոցում եմ գտնվում, ճիշտ չի լինի գոռալ։ Ուր եմ։ Որ կոմ գնացի։ Ստե արդում էլ եմ։ Ուր եմ։ Արի, դայ։ Լույսը սենց վերև եմ պահում, որ կարող լույսը տեսնի։ Հենա լույսը, հենա լույսը։ Արամ։ Ինչ ա եղել։ Ինքեր բեսամ ձևի։ Այն որ ասեմ ախպեր չես հավատ, այն որ ծառը այնեն շարժվա, ոնց որ մեջ ինչ որ բան էլ է։ Որտեղ։ Ճիշտ ասած կորել է մի քիչ, բայց երևի թե այն մասերը։ Բայց ինչ է, չհասկացա, ինչ եղավ այսինքն։ Ոնց ասի թեքեմ, ոնց Արանքներով։ Թեքեմ արանքներով։ Թեքին դե ընդեր ոնց որ թե։ Ինչ էր, ձեն էր, թե ծիտ էր, ինչ էր։ Ախպեր սկզբից առաջի անգամ սենց թեթևակի ոնց որ բան էլ էր։ Ծառը շարժում, ասի ցույց տամ ինչ է դա։ Այդ բան գնաց դմ։ Նկարել ես։ Մի հատ անջատին այնք էլի։ Սիելինկերներ ինչպես տեսնում եք արդեն լույսը բացվել է։ Մենք նայեցինք այդ կադրը Արամի, որ ինքը ինչ որ աստինց ոնց որ ծառը այսպես կոնկրետ թեքվեր։ Այս բոլոր բաները պետք է ունենան իրենց բացատրությունը։ Այսինքն միանշանակ ես չեմ կարա բացատրեմ ծառի թեքվելը ինչ որ կենթանի շարժմամբ։ Այդ ձևի չէր կարա։ Ուղղակի չի կարան լինի ինչ որ միստիկ բան ըստ իս նույնիսկ ձենը, որը մենք ձայնագրել էինք։ Իմ կարծիքով ճիշտ է դա չի կարա 100% լինի, բայց ուղղակի իմ կարծիքով դա ինչ որ թռչունի ձայն է։ Կարող է մինչև ստե մտնելը ես էլ տենց ասեի։ Ես էլ որ կողից նայի կարող տենց ասեի։ Ինգեր բայց մենակ տեները ընդ ինչ էր կատարվում։ Ես տեսա։ Չգիտեմ կանում էլի որ տեները։ Դե ես պատկերացնում եմ։ Կամ վնուշկեքի մեջ եմ ընձի գցե կամ Չէ, դեռ կոնկրետ շարժվում էր։ կոնկրետ շարժվում եղբայր ես ինձ տեսա սրազու պոկվա։ Արես Նման է, ասա նման է։ Այսինքն թռչունի ձայները չգիտեմ սիելինկերներ այսօր Արամի հետ բավականին ծանր օր անցկացրեցինք անպայման լայք եք 20000 լայք հավաքեք ու թող մեկնաբանություններում իրանք գրեն ըստ իրանց դա ինչ ձայներ են եւ ընդհանրապես լավ թող իրանք կողքից տեսնեն գրեն միանշանակ ու եթե ինչ որ բաներ եք նկատում մեր յետևում կամ ինչ որ կադրում մի բան տեսնում եք անպայման time կոդերը նշեք որովհետեւ նույնիսկ մոնտաժի ժամանակ լինում է որ մենք չենք կարողանում դա տեսնել արդեն լուսաբաց է մենք հիմա գնում ենք դեպի տուն արդեն ինձ թվում է մոնտաժելու այս վիդեոն որը դուք հիմա նայում եք լսեցեք Միկան Արամը
օպերատորը եւ Ռուսաստանի ամենասարսափելի գերեզմանները, որտեղ մենք այսօր անցկացրեցինք գիշերը։ Իդեպ մեկնաբանություններում գրեք, եթե կուզենաք պահ կվոցի։ Մենք գնացինք ահավոր այդ ոնց սատկացրիչ։ Մացը կծել են էլի։ Դասը դեր Միկան եւ Արամը մենք գնացինք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։